Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային 6-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 26-ին ժամը 07:40 րոպեից մինչև մարտի 27-ը ժամը 08:03 րոպե։ Օրվա խորհրդանիշն է ամպեր, կրունկ, Սուրբ Մարգարեական թռչուն իվիկ, դա հունարեն է, կրունկը խորհրդանշում է պասիվ կանանց սկզբունքը։ Նաև գամայուն է կոչվում, հա, դա դիցաբանական արարած է, էկ գլխով թռչուն, որը կարող է գուշակել ապագան։ Օրը կանցնի սահուն, հանգիստ, ուրախ և ոչ արագ։ Այսօր վստահեք ձեր ինտուիցիային և ձեր ներքին ձայնին։ Երազները մարգարեական կլինեն և կարող են ցույց տալ գալիք ապագան։ 6-րդ լուսնային օրն ավելի լավ է անցկացնել հանգիստ, առանց կոնֆլիկտների, աշխատեք խուսափել աղմկոտ ընկերություններից և ավելորդ աղմուկից։ Օրը շատ բարենպաստ է, այն թույլ է տալիս ցույց տալ ձեր բոլոր կարողությունները։ Կունենաք նոր ծրագրեր, նոր մտքեր, նոր նպատակներ։ Գիտական և հասարակական գործերի համար օրը բարեհաջող է։ 6-րդ լուսնային օրը ծնված մարդիկ հաճախ ունենում են բուժողի կամ էքստրասենսի ունակություն։ Նրանք ունեն լավ զարգացած ինտուիցիա և ներքին հմայք։ Նրանց կոչումը մարդկանց օգտին ծառայելն է։ Սակայն հաճախ նրանց կարողություններն իհայտ են գալիս միայն կյանքի երկրորդ կեսին, երբ արդեն դժվար է փոխել քո կյանքի ուղին։ 6-րդ լուսնային օրվա ծնված մարդիկ մինչև վերջին օրերը լավ առողջություն են ունենում։ Ժամադրության համար բարենպաստ օր է, այսօր կարող եք սիրո առաջին քայլերն անել։ Նրանց համար, ովքեր երազում են հանգիստ, չափված կյանքի մասին, առանց ավելորդ աղմուկի, խորհուրդ է տրվում հարսանիք անել լուսնային 6-րդ օրը։ Ամուսնությունը հաջող կլինի, ամուսինները հիանալի կհասկանան միմյանց, իսկ եթե փոքր տարաձայնություններ լինեն, դրանք արագ կվերացվեն։ Կյանքը կանցնի հանգիստ ու սահուն, առանց թյուրիմացությունների։ Այսօրվա բեղմնավորված երեխան կսիրի երազել, մշտապես կերազի, նա ամբողջ կյանքի ընթացքում կցանկանա գտնել իդեալ, իդեալական մարդ, իդեալական տուն, աշխատանք և այլը։ Կարող է սիրել ճամփորդություն և մշտապես գտնվի ճանապարհներին։ Նա պատրաստ կլինի թողնել տունը առանց գումարի գնալ այս ու այն կողմ։ Լուսնային 6-րդ օրվա համար էզոտերիզմը նշում է, որ պետք չէ հանգստանալ փտած ծառի տակ։ Անգիտակից մարդուն չպետք է դիպչեք և ձեր կողքից հանեք այն, ինչը ձեզ ճնշում է։ Առողջություն։ Կարող եք այցելել կոսմետոլոգի մոտ։ Ցանկացած հակատարիքային պրոցեդուրա կտա լավ արդյունքներ։ Լուսնային 6-րդ օրը կրծքավանդակը, ուսերը, թոքերը և բրոնխները խոցելի են։ Օրը անբարենպաստ է նաև ատամների բուժման համար։ Այս օրը սկսված հիվանդությունները վտանգավոր չեն և կարող են արագ բուժվել։ Ուշադիր եղեք, որպեսի գրիպով չհիվանդանաք, այսօր հեշտ է հիվանդանալը։ Հարաբերություններում եղեք բարի և ջերմ։ Դրանով դուք կբարելավեք ձեր առողջությունը և նույնիսկ կերկարացնեք ձեր կյանքի օրերը։ Հիանալի օր է առօրյա խնդիրները լուծելու և տան շուրջը աշխատելու համար։ Ամեն ինչ հեշտությամբ կստացվի, իսկ տունը մաքրելը բացի կեղտից կմաքրի նաև տարածքի էներգիան։ Այսօր ոչ մի դեպքում մի ընդունեք, որ գումարը չարիք է, այլ մտածեք, թե ինչպես գումար աշխատել, այլ ոչ թե ծախսել, և այն կգա ձեզ մոտ։ Այդ մտածմունքի էներգիան շատ ավելի ուժեղ է։ Մտովի հեռացրեք բոլոր այն բացասական ծրագրերը, որոնք խանգարում են երջանիկ ապրել։ Դա կարելի անել նաև թղթով և գրիչով։ Թղթի վրա պետք է գրել «Ես մերժում եմ մտքերը, որոնք ինձ դժվարություններ են բերում», «Ես մերժում եմ գումարի պակասի մասին մտքերը»։ Եվ դա այրեք և թափեք մոխիրը։ Եվ կարող եք նաև ասել վարվելու ընթացքում. «Ես ընդունում եմ կյանքը իր բոլոր թերություններով. Իմ կյանքում տեղի ունեցող փոփոխությունները պետք է ապահով լինեն և իհարկե հիանալի. Նրանք ինձ երջանկություն և բարգավաճում կբերեն»։ 6-րդ լուսնային օրը շատ լավ է նոր պայմանագրեր կնքելու, նոր բիզնես սկսելու, ձեռնարկություն գրանցելու համար։ Բոլոր ֆինանսական գործերը դրական արդյունք կբերեն։ Ընդհանուր առմամբ սա բիզնեսի համար լավագույն օրն է ամբողջ լուսնային օրացույցում։ Այսօր պետք չէ պարտքով գումար տալ, քանի որ համարվում է, որ գումարի հետ մեկտեղ փոխանցում եք նաև ձեր դրամական բախտը։ Դուք կարող եք պլանավորել և քայլ առ քայլ գնալ դեպի դա։ Ցույց տվեք ձեր տաղանդը և կարողությունները։
Օրը հաջող է եւ հաջողություն կբերի գիտ աշխատողների համար, ովքեր զբաղվում են տարբեր ոլորտներում հետազոտություններով։ 6-րդ լուսնային օրը լավ ժամանակ է ֆինանսական հարցերն ու խնդիրները հաջողությամբ լուծելու համար։ Ոչինչ չի կարելի վաճառել, կարող է այդ գումարը շատ արագ գնալ ձեր ձեռքից։ Լուսնային 6-րդ օրվա երազները ուրախ են եւ շուտով իրականանում են, միայն թե պետք է գաղտնի պահեք։ Եվ եթե ձեր երեխան պատմել է իր երազի մասին, դա գրքին պետք է գաղտնի պահեք։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։